Պետ եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու ԱԱՀ-ի և Խաչատրյանի ձերբակալման դեմ նրա պաշտպանների ողոքի քննությունը երեք հետաձգվեց և դատական նիստը կշարունակվի այսօր ժամը 1-ին։ Այս մասին 3-ուշ-3-օյան նիստից հետո լրագրողներին տեղեկացրեց Խաչատրյանի փաստաբան Երեմ Սարգսյանը։ Քննությունը ընթացքի մեջ է, ծավալուն է, ըստ պայն հետաձգվել է վաղը։ Խորհրդակցական սենյակի։ Չէ, քննությունը բավականին ծավալուն է, աշխատանք կատարվում է, կողմերը իրենց փաստարկներն են ներկայացնում, հետաձգվել է, այո, վաղը ժամը 1-ին։ Ոչ ոք դեռևս չի ավարտել։ Ո՞ր ծավալությունն է ասել, որպեսզի հասկանանք վաղը կկայացի որոշում թե չի։ Գիտեք, այդ ոչ մեկ չի կարող կանխորոշի, թե վաղը հակափաստարկներ է, փաստարկների փուլում ինչ տեղի կունենա։ Ամենայն դեպս վաղը ակտիվ քննություն ունի։ Չէ, այս պահին որևէ մեկնաբանություն չկատարենք, դատական քննությունը դեռևս փուլում է, չեմ ցանկանա, որ այս ընթացքում որևէ այլ մեկնաբանություն լինի։ Գագիկ Խաչատրյանը նիստին ներկա էր, սակայն փաստաբանը չհստակեցրեց, դատարանում ելույթ ունեցել է, թե ոչ։ Նախկին պաշտոնյան մեղադրվում է պաշտոնյական դիրքի չարաշահման և առանձնապես խոշոր չափով վատնում կատարելու մեջ։ Ազգային անվտանգության ծառայությունը Խաչատրյանին, ինչպես նաև նրա եղբորորդուն, ձերբակալել էր օգոստոսի 27-ի երեկոյան։ Նույն օրն ավելի վաղ Խաչատրյաններին պատկանող տարածքում խուզարկություններ էին կատարվել։ Քրեական գործը վերաբերում է Գագիկ Խաչատրյանի պաշտոնավարման ժամանակաշրջանում կատարված ենթադրյալ հանցագործության դեպքերին։ Ըստ նախնական տեղեկությունների, ՊԵԿ-ում գրանցվել են աշխատակիցներ, որոնց աշխատավարձ է փոխանցվել, սակայն իրականում աշխատանքի չեն հաճախել։ Գագիկ Խաչատրյանը Սերժ Սարգսյանի նախագահության տարիներին, մասնավորապես 2008 թվականից, զբաղեցրել է ՊԵԿ նախագահի պաշտոնը, իսկ 2014-ից 2016-ին ղեկավարել է միավորված ՊԵԿ-ն ու ֆինանսների նախարարությունը, որն ընդդիմադիրներն անվանում էին սուպերնախարարություն, իսկ Գագիկ Խաչատրյանին սուպերնախարար։ Խաչատրյանը դեռ տարեսկզբին մեկ այլ նախաքննական մարմնի հատուկ քննչական ծառայությունում քննվող քրեական գործով արդեն մեղադրյալի կարգավիճակ ուներ և չհեռանալու ստորագրություն էր տվել։ Այս քրեական գործով 800 միլիոն դրամ վերականգնվել է պետական բյուջե։ Գրեթե ողջ կյանքում պետական պաշտոններ զբաղեցրած Խաչատրյանի ընտանիքին է պատկանում Galaxy Group ընկերությունների խումբը, որում ներառված են Newcom հեռուստահաղորդակցության ընկերությունը, Երևան Մոլը, Chronograph, Megatoys, Pandora խանութները, Megafood ընկերությունը և այլն։